Նրա ուղերձն է նայելով այս դեմքերին երբեմն նույնիսկ չեք հասկանա, որ ձեր առջև անոթ հեվան է, իսկ եթե անգամ հասկանաք, մի շրջվեք մեջքով, նրանց տեղում մի օր կարող եք դուք հայտնվել։ 197 անպատասխան զանգ և 1197 հաղորդագրություն հարցազրույցի ընթացքում 1 ժամով հեռախոս անջատելու արդյունքում։ Միլիոնատեր Հակի Ագդենիսը բուռն կյանքով է ապրում, հեռախոսը ձեռքից բաց չթողնելով նա հապճեպ նախաճաշ է պատրաստում նյույորքյան իր երկսենյականոց համեստ բնակարանում, թեև վաղուց կարող էր իրեն թույլ տալ ապրել Penthouse-ում և Bentley վարել։ Ես փողի մասին չեմ երազում, ես մտածում եմ, թե ինչ կարող եմ թողնել ինձնից հետո և հանուն ինչի արժե ապրել։ Հավատում եք, թե ոչ, բայց ես շատ հասարակ մարդ եմ, իմ ժամացույցը մոտ $100 արժե։ Կարող եմ ինձ թույլ տալ Rolex-ի նման ժամացույց գնել, անշուշտ, սակայն իմաստը չեմ տեսնում։ Հակին 39 տարեկան է, նա ծնվել է Թուրքիայում, քրդական ընտանիքում, որի 17 զավակներից մեկն էր։ Եռամյա կրթությամբ պատանի Հակին լավ կյանք ունենալու մղումով արտագաղթել է Կանադա, որտեղից 2001 թվականին մեկնել է Նյու Յորք, ապավինելով իր ծանոթ ամերիկացու օգնության խոստումներին։ Սակայն ծանոթը այդպես էլ չի արձագանքել նրա հեռախոսազանգերին, $240 գրպանում և անգլերենի իսպարջ իմացություն, այսպես սկսվեցին նրա ամերիկյան արկածները։ Իհարկե հիշում եմ, այսինքն չեմ կարող մոռանալ, քանի որ դա կյանքիս ամենակարևոր օրն էր, այդ օր իմ կյանքը զրոյացավ։ Էժանագին մոթել, ապա երկաթուղային կայարանի նստարան, մինչև ինչ-որ մեկը խորհուրդ տվեց գիշերակացի համար դիմել Բավարի առաքելության գրասենյակ։ 96 աստիճան դեպի վեր, այդքան օր նա անցկացրել է կացարանում հոգեկան շեղումներով կամ պարզապես հուսահատ մարդկանց միջավայրում։ Այստեղ ինձ հետ ապրում էր մոտ 30 մարդ, մարդիկ կարծում են, որ փողոցում թափառել է և կացարանում գիշերել է յուրաքանչյուրի անձնական ընտրությունն է, նրանք չեն հասկանում, որ երբեմն կյանքը այլ տարբերակ չի թողնում։ I dream so much things from here. Ահա այստեղ ես քնում էի, պարկում էի և երազում, երազում էի մորս մասին, առհասարակ ամեն ինչի մասին, այս կողմի հարևանները շատ տհաճություններ էին պատճառում, իսկ այնտեղ երկու տղաներ կային, որոնք անընդհատ գոռում էին, խելագարչ էին, պարզապես անընդհատ գոռգոռում էին, ներեցեք, չեմ կարողանում խոսել, հուզվում եմ։ Իսկ հետո նրան հաջողվել է աշխատանքի ընդունվել պիցերիայում որպես աման լվացող։ Նախքան աշխատանքի վերցնելը պիցերիայի տերը ինձ ոտքից գլուխ զննեց, ինձնից տհաճոտ էր գալիս։ Քնում էր խոհանոցի հատակին, միաժամանակ աշխատանքի ընդունվել որպես աղբ թափող մի վայրում, որը նրան քնելու տեղ էր տրամադրել կաթսայատանը։ Աշխատում էր օրական 19 ժամ, տարիներով խնայել է յուրաքանչյուր ցենտ, այնուհետև ընկերացել է մեկի հետ, որի հետ միասին սկսել են գումար կուտակել սեփական պիցերիա բացելու համար։ Եթե փորձ չես անում, կորած ես, իսկ եթե փորձում ես և կորցնում, մի ընկճվիր, նորից փորձիր, նորից ու նորից, միայն այդպես կհաղթես։ Ամեն ինչ զրոյից սկսելով, մի քանի տարուց նա ձեռք է բերում իր առաջին պիցերիան և այնտեղ էլ սկսում է ապրել, սկզբում բիզնեսը դժվար էր առաջ գնում։ Հանուն բիզնեսին նա դիմում է կրակով վտանգավոր հնարքների և ի վերջո հաղթում պրոֆեսիոնալ շոուներից մեկում։ Իր պիցերիայի սեղանիքին դրված այդ թանկարժեք ամսագրերի մեծ մասը գողանում են երեխաները։ Սակայն վրդովելու փոխարեն նա ուրախանում էր, երեխաները տանում էին դրանք տուն, նրանց ծնողները կարդում էին, այնուհետև ընտանիքներով այցելում Հակի պիցերիան։ Սա ինչ է նշանակում, ես հայտնի եմ, ինչ է կատարվում, իմ աշխատողները զարմացած հետևում էին հաճախորդների անվերջ հոսքին, մարդիկ խնդրում էին իմ ստորագրությունը դնել գողացված ամսագրերում և լուսանկարվում ինձ հետ։ Փողոցում պիցերիայի առջև հերթեր էին գոյանում, մի քանի տարի անց արդեն նոր ռեստորաններ ունեի։ Չեմպիոն մականունը, որով նրանք ընկել էին երեխաները, այժմ Չեմպիոն պիցա ռեստորանային ցանցի անվան մաս է կազմում։ Հակի ցանցում այսօր գործում է 14 ռեստորան, նա դարձել է հանրահայտ, նրան հրավիրում են մակում ելույթ ունենալու, նրա Instagram էջը ունի գրեթե 4 միլիոն հետևորդ, իսկ տեսանյութը, որտեղ Հակին կերակրում է անոթ հեվաններին, 400 միլիոն դիտում է հավաքել։ 4 տարի շարունակ ամեն չորեքշաբթի հարյուրավոր անոթ հեվաններ հերթ են կանգնում Մանհեթենում, որտեղ Հակին մեծ քանակությամբ սնունդ է բերում նրանց համար։
We have beautiful smile. We should never let our smile go away. Մենք չպետք է թույլ տանք, որ ժպիտները մարեն։ Ես նրանց անընդհատ հորդորում եմ ժպտալ, գրկում եմ նրանց և ասում, որ միասին ժպտանք, իսկ վաղ ավելի լավ կլինի։ Հակին անոթ հայվաններին աշխատանքի է տեղավորում, հոգում է նրանց ծանրվածքի և լոգանքի ծախսերը, որպեսզի գործատուները չխորշեն նրանց հետ շփումից։ Նա թույլ չի տալիս, որ նրանք քնեն սառը ասֆալտին, նվիրելով վերմակներ և տաք հագուստ։ Ոչ, Ջեսի, ինչպես ես, եթե քեզ որևէ բան հարկավոր լինի, կարող ես պարզապես զանգահարել ինձ։ Դուք հիշում եք սովի զգացումը։ Իհարկե հիշում եմ, եթե մոռանայի, ես ինձ մարդ չէի համարի։ Ներեցեք, կարող եք մի պահ դադարեցնել։ Փող այսօր կա, վաղը չկա, ասում է Հակին, դրա արժեքը չափվում է միայն, թե ինչ բարիք է դրանով ստեղծվում, և նա արդեն ամեն ինչ ծրագրել է, կառուցել 6 հարկանի առանձնատուն, որտեղ կապրեն և կսովորեն անոթևան մարդիկ։ Այնտեղ կլինի հսկայական խոհանոց դպրոց, որ ավարտելուց հետո ես կօգնեմ նրանց հիմնել իրենց ռեստորանները, և այդ շղթան կսկսի ինքնավերարտադրվել։ Կբացվեն ռեստորաններ, որտեղ շեֆ խոհարարները, մենեջերները, մատուցողները և գործատուները կլինեն երբեմնի անոթևանները։ Ասում է Հակին և հավելում, չմտածեք, որ դա երազանք է, դա նպատակ է։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։